Չլսված գնով շուկայականից անհամեմատ էժան երազանքների բանանն եմ բերել վաճառքի՝ Mercedes-Benz CLS 2013 թվականի արտադրության, շարժիչը 4.7 լիտր, 408 ձիաուժ, մեքենան լիաքարշն է, գտնվում է շատ լավ ու թարմ վիճակում, A6-երը R19 են, դիսկերը AMG են վենտիլյացիայով, մեքենան արտաքինից հավաքված է 63 AMG, վթարված չի եղել, գինը 15,000 դոլար է, վերջնական, ընդհանրապես չի սակարկվում, պայմանավորված է շատ շտապ վաճառքով, երկրից մեկնելու նպատակով։ Սա էր ընդհանուր տեսքը, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է լավ վիճակում, նստատեղերը կաշվեպատ են գեղեցիկ գույնով, ունեն նաև բակովի поддержка պավարոտներ մտնելուց, նաև մերսման ռեժիմներ, էլեկտրակառավարվող են հիշողության ռեժիմներով, աուդիո համակարգը գործան է, Harman Kardon է, ունի նաև գեղեցիկ մուլտիղեկ լիպիստոկներով, իսկ կորուստները փոխելու համար, վազքը 156,000 կիլոմետր է, նաև մոնիտոր, ետևի տեսադաշտի տեսախցիկ, նստատեղերը և տաքացվող են, և սառեցվող, էկո ռեժիմ, դիմացի ետև պարտոնիկ համակարգ, էկո սպորտ և մեխանիկական ռեժիմներ։ Սա սալոնի ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։